Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, մենք շարունակում ենք երանիների շարքը և այսօր պիտի անդրադառնանք 6-րդ երանիին, որտեղ ասվում է երանի սրտով մաքուրներին, որովհետև նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Առհասարակ քրիստոնեական արժեքները և քրիստոնեական բարոյականությունը ենթադրում է, որ մարդ պետք է մաքուր սիրտ ունենա։ Եվ սա բնական է ու հայտնի է բոլորիս, որովհետև մաքուր սիրտն է այն գրավականը, որով մարդը ունենում է ոչ միայն ազնիվ մտածումներ, անկեղծ մղումներ, այլ նաև այդ ամենը կյանքի է կոչում։ Քրիստոս երանի է տալիս նրանց, ովքեր որ մաքուր սիրտ պիտի ունենան և պիտի ձգտեն Աստծուն տեսնելու, որովհետև մաքուր սիրտ ունենալու ամենակարևոր նպատակը ու ձգտումը Աստծուն տեսնելն է, այլապես մաքուր սիրտ ունենալը մեզ համար կդառնա ինքնանպատակ։ Ուստի Քրիստոսի այս պատգամին ընդառաջ կարևոր է, որ յուրաքանչյուրս մեր հոգևոր կյանքի ընթացքում արձանագրենք, որ մեր առաքելությունը իբրև քրիստոնյայի, իբրև հավատացյալի, Աստծո զավակի, մեր առաքելությունն է մեր սիրտը մաքուր պահել և եթե ժամանակի ընթացքում տարբեր գայթակղություններով, փորձություններով ծանրաբեռնված մենք սխալներ կամ մեղքեր ենք թույլ տվել, ուրեմն պիտի կարողանանք դրանցից ազատվել և կրկին ու կրկին մաքրագործել ու սրբագրել մեր կյանքը, մաքրել մեր սիրտը։ Բնական է, որ սրտի մաքրության ձգտում է յուրաքանչյուր քրիստոնյա, յուրաքանչյուր մարդ, սակայն ինչպես արդեն ընդգծեցի այսօրվա գայթակղությունների այս ալիքը տեղեկատվության, այս ծով ծավալները շատ ավելի դյուրությամբ մեզ մեղքին հանդիման են կանգնեցնում և մենք ստիպված ենք լինում սայթաքելուց հետո նորից ապաշխարությամբ դառնալու դեպի Աստված, մաքրագործելու, սրբագրելու մեր կյանքը։ Եվ այստեղից արդեն հայտնի է, որ սիրտը մաքրելու, սիրտը մաքուր պահելու ամենակարևոր պայմանը ապաշխարությունն է, սակայն կարևոր է նաև հասկանալ, թե ինչի համար ենք մենք ապաշխարում, ինչ է մեղքը առհասարակ, որի համար որ մենք ապաշխարում ենք, չէ որ հենց մեղքն է, որ աղտոտում է մեր սիրտը և դառնում այն պատնեշը, որ թույլ չի տալիս Աստծո շնորհները գործեն մեր կյանքում։ Հետևաբար մեզ համար շատ կարևոր է այդ պատնեշը քանդելու, մեզ համար շատ կարևոր է ապաշխարությամբ մեր մեղքերը սրբագործելու և մաքրագործելու մեր կյանքը։ Այս իմաստով մենք երկու ուղղությամբ պիտի նայենք, նախ պիտի նայենք անցյալին, մեղքերը թոթափելու և մեղքերը քավելու ճանապարհին և նաև պիտի նայենք ներկային։ Անցյալին պիտի նայենք անցյալում գործած մեր սխալներն ու մեր մեղքերը վեր հանելու և այստեղ մենք կարող ենք անդրադառնալ այդ մեղքերին, խոստովանել այդ մեղքերը և շարունակել մեր կյանքը կամ կարող ենք պարզապես մոռացության մատնել։ Թեև մոռացության մատնելը ամենաանհաջող տարբերակն է, որովհետև եթե մենք չենք նայում ետ և չենք փորձում հասկանալ անցյալում մեր գործած սխալները, մեղքերը, ինչու գործվեցին, որ մեղքերը մենք գործեցինք, շատ վտանգը շատ մեծ է, որ ապագայում էլ մենք այդ նույն գայթակղություններին հանդիպելիս կրկին այդ մեղքերը կկրկնենք և մենք հաճախ մոռացության ենք տալիս, մի տեսակ տեղ թողնելով, որ ապագայում նորից այդ գայթակղություններին ընդառաջ ընկրկենք և այդ մեղքերը կրկնենք, որովհետև դա ֆիզիկապես կամ մեր կյանքի ընթացքում այսպես ճակերտներով հաճելի է։ Շատ հաճախ մարդիկ հենց այդպես էլ վարվում են անտարբերության կամ մոռացության տալով իրենց անցյալի գործած սխալները, մտածելով, թե անցել է, ոչ մեկ դրա մասին չի հիշի, նույնիսկ մենք էլ շատ հաճախ ժամանակի ընթացքում մոռանում ենք, բայց եթե մենք անկեղծ հետհայացք ենք նետում մեր կյանքին և փորձում ենք անկեղծորեն մեր գործած սխալներն ու մեղքերը իմի բերել, հասկանալ ինչու գործվեցին այդ մեղքերը և ինչ փոխվեց մեր կյանքում այդ մեղքերը գործելուց հետո, գուցե այստեղ այս ճանապարհին ինչ որ մեղքեր մենք մոռանանք, բայց սա չէ կարևոր, կարևոր այդ անկեղծ ձգտումն է
երբ որ մենք փորձում ենք անդրադառնալ մեր գործած սխալներին եւ փորձում ենք նաեւ այդ սխալ ոչ միայն արձանագրել, որ մենք այսինչ կամ այնինչ սխալը գործել ենք, այլ փորձում ենք նաեւ այդ սխալները մեր կյանքի ընթացքում ներկայի մեջ սրբագրել։ Ուրեմն շատ հստակ ճանապարհ է անդրադառնալ անցյալին, վերհանել այն մեղքերն ու սխալները, որ անցյալում գործվել են, խոստովանել, թողություն ստանալ եւ այստեղ էլ շատ կարեւոր են գծել հետեւյալը, որ շատ հաճախ մարդկանց մեջ մենք հանդիպում ենք այսպիսի դրսևորման, երբ որ մարդ ասում է ես ինքս ինձ չեմ ներում։ Գիտեք, ապաշխարության իմաստը ոչ թե նաեւ որ մենք մեզ ներենք, այլ իմաստը այն է, որ Աստված մեզ ների, որ մենք ապաշխարության ամբողջ մեր ընթացքը, ամբողջ այդ ապաշխարության տրամաբանությունը մեզ առաջնորդում է արժանանալու Աստծո ներողամտությանը, թե չէ ինչ է նշանակում շատ հաճախ նույնիսկ ես համայնքային կյանքում հավատացյալների հետ խոսելիս ինձ համար շատ անհասկանալի է այս ձևակերպ։ Մարդկայնորեն հասկանում եմ, բայց հոգևոր իմաստով անհասկանալի է։ Այո, Տեր Հայր գիտեմ, Աստված ինձ ներում է կամ Աստված ինձ կների, բայց ես ինքս ինձ չեմ ներում։ Գիտեք, ոչ մեկ չի հարցնում, ինքները ձեզ ներում եք, թե ոչ։ Եթե չեք ներում ձեր գործած սխալի համար, միակ բանը ունենք անելու այս դեպքում, ուրեմն այդ մեղքը այլևս մի կրկնիր։ Ուրիշ տարբերակ չկա։ Ես չգիտեմ ուրիշ ինչ ճանապարհ պիտի առաջարկեմ որևէ հավատացյալ մարդու, որ կարողանա մեղք գործել եւ առհասարակ հետո այդ մեղքին անդրադառնալիս խղճի խայտ չունենա։ Այդպես չի լինում։ Երբ որ մենք ասում ենք ինքներս մեզ չենք ներում մեր գործած սխալի համար, մենք այս կերպ անհաջող կերպով նաև փորձում ենք խլացնել այդ խղճի խայթը, որ մենք ապրում ենք, բայց այդ խղճի խայթը իրականում այն ցավն է, որը անընդհատ մեզ հիշեցնում է, որ դու այսպիսի մեղք գործել ես եւ զգուշացնում է, որ այլևս այդ մեղքը չպիտի գործես։ Հետևաբար պետք չի վախենալ այդ խղճի խայթից եւ պետք չի ձևականորեն հոգեվոր կյանքում վերաբերվել որևէ մեղքի եւ առհասարակ ապաշխարության խորհրդին, որովհետեւ ապաշխարությունը խորհուրդ է, որը իրական է յուրաքանչյուրիս կյանքում, ինչպես որ իրական է Աստծո ներողամտությունը եւ ողորմածությունը։ Աստված մեզ ներում է։ Ինչն է խնդիրը եւ շատ հաճախ ես մարդկանց առաջ այս հարցն եմ տուն, եթե Աստված քեզ ներում է, ինչպես ես ասում, ես ինքս ինձ չեմ ներում։ Հետևաբար մեր խնդիրը այստեղ ոչ թե ինքներս մեզ ներելն է, այլ Աստծո ողորմածությանը արժանանալն է։ Բայց մյուս կողմից նաեւ կարեւոր է, որ ներկայի մեջ մենք փորձենք ապրել առավել ուշադիր եւ արթուն մտքով, որովհետեւ միայն անցյալի մեղքերը հիշելը դեռ բավարար չէ։ Մենք չենք կարող մեր ներկան չապրել եւ ամբողջ մեր այսօրվա ընթացքում ներկայի մեջ անընդհատ մենք ապրենք հայացք նետելով անցյալ եւ այսպես անցյալը փորփրելով, փորձելով այնտեղից ինչ որ մեղքեր գտնել։ Այստեղ շատ կարևոր է, որ չէ որ ներկայի մեջ էլ մենք շատ հաճախ հանդիպում ենք գայթակղությունների ու փորձությունների, այնպես որ մեր հայացքը անցյալին եւ ներկային այսօրվա մեջ պիտի զուգորդվեն եւ մեկը մյուսին լրացնելով պիտի իրականություն դառնան։ Այսօր գուցե ներկայի մեջ մենք շատ ենք խոսում մեղքերի մասին եւ նաեւ հասկանում եմ, որ այսօրվա հասարակությունը, այսօրվա մարդը այնպիսին է, որ չի սիրում առհասարակ մեղքերի մասին խոսել եւ մեղք բառը սովորաբար մարդկանց այսօր վանում է, սակայն իրականում ուզենք թե չուզենք պիտի ընդունենք այս ճշմարտությունը։ Մեղքը այն իրողությունն է, որը կասկածի տակ է դնում մեր մարդ լինելը։ Ուզենք մենք մեղքի իրողության հետ սխալի գայթակղություններին ընթരാճ պիտի մենք անդրադարձ ունենանք, ի վերջո մենք հաղթահարում ենք, թե ապրում ենք այդ մեղավոր կյանքով։ Մենք չենք կարող հերքել, որ մենք մեղավոր ենք, մենք չենք կարող հերքել, որ մենք սխալներ ենք թույլ տալիս, մանավանդ երբ որ մեզ տրված է Աստծո սերն ու ողորմածությունը այդ սխալները շտկելու եւ ավելի մաքուր սրտով մեր կյանքը ապրելու։ Որովհետեւ
մյուս կողմից նաև մեղքը Աստծո կամքին հակառակ գնալն է, մեղքը թաքնվելն է Աստծուց։ Իսկ մեր նպատակը ոչ թե մեղք չգործելն է առհասարակ, այլ մեր նպատակը Աստծուն գտնելն է եւ Աստծո հետ ապրելն է։ Սա է յուրաքանչյուրիս նպատակը։ Ես չեմ ասում, որ երբ որ մենք այսքան խոսում ենք մեղքից, որովհետև մեղքը այսքան շատ է մեր կյանքում։ Եվ նաև խոսում ենք ոչ միայն նրա համար, որ մեղքը այսքան շատ է, այլ որովհետև մենք շատ հաճախ անտարբերորեն ենք վերաբերում մեղքին։ Մտածում ենք, թե ինչ եղավ որ, ինչ որ սխալ է, գործեցի անցավ գնաց, բայց մոռանում ենք, որ այդ սխալի համար պետք են պատասխանատուներ։ Ով պիտի մեր գործած սխալի համար պատասխանատվություն վերցնի։ Եթե մենք չենք ուզում վերցնենք, մենք պիտի գիտակցենք, որ մեր գործած սխալը ունենում է հետևանքներ։ Ով պիտի այդ հետևանքներին տեր լինի, եթե ոչ մենք։ Հետևաբար, ինչքան որ մենք խոսում ենք մեղքի մասին, բայց մյուս կողմից պիտի արձանագրենք եւ ընդգծենք, որ քրիստոնյայի առաքելությունը մեղք չգործելը չէ, քրիստոնյայի առաքելությունը բարիք գործելն է։ Քրիստոնյայի առաքելությունը Աստծուն տեսնելն է եւ Աստծուն գտնելն է իր կյանքում։ Հետևաբար, երբ որ ես ասում եմ, մենք պիտի հետադարձ հայացք նետենք անցյալին, դա նրա համար է, որ մենք պիտի փորձենք անցյալի գործած մեր սխալները վեր հանել եւ եթե կան սխալներ, որոնք ունեցել են հետևանքներ, դրա համար պատասխանատվություն վերցնել, սրբագրել եւ երբ որ ես ասում եմ պիտի ներկայով ապրենք, ես նկատում եմ, որ ներկայի մեջ պիտի բարիք գործենք, որտեղ լույսը, բարությունը, սերը ամենակարևոր զենքն են այդ մեղքերի եւ գայթակղությունների դեմ պայքարելու եւ դրանց հաղթելու։ Առհասարակ, երբ որ խոսում ենք մաքուր սրտի մասին, նախ հասկանանք մաքուր ինչ է նշանակում։ Մաքուր ասելով մենք կարող ենք բառը հասկանալ հենց իր ուղիղ իմաստով, ինչպես որ ասենք սեղանը կարող է մաքուր լինել կամ զգեստը կարող է մաքուր լինել։ Մաքուր ասելով կարող ենք հասկանալ հետևյալ իրողություն, ինչպես ասենք բանակը։ Երբ որ բանակը մաքրում են դավաճաններից, վախկոտներից, հիվանդներից, կամ մաքուր ասելով մենք կարող ենք հիշել այն օրինակը, երբ ասենք մետաղը կրակով հնոցի մեջ մաքրում են անպետք զանգվածից։ Ուստի մաքուր նշանակում է ազատվել անպիտան եւ խանգարող իրողություններից, իսկ մարդաբանական առումով յուրաքանչյուրս ազնիվ ու անկեղծ նպատակներ, ձգտումներ, ցանկություններ մեր կյանքի ընթացքում կարող ենք ունենալ մեկ դեպքում, եթե ունենք մաքուր սիրտ։ Մաքուր սիրտն է սնում մեր բոլոր ազնիվ նպատակներն ու զգացումները, մեր ձգտումներն ու պայքարը։ Ուստի մաքուր սիրտը տալիս է մեզ տեսնելու ավելին, տալիս է հնարավորություն ավելին տեսնելու։ Ինչպես օրինակ, եթե ես գիշերով նայեմ աստղազարդ երկնքին, ես ընդհանրապես կտեսնեմ աստղեր ու լուսին, բայց աստղագետը կտեսնի մոլորակները, կտեսնի համաստեղությունները, կտեսնի ավելին։ Ուստի մաքուր սիրտ ունենալը այս առումով ինքնանպատակ չէ։ Մաքուր սիրտ ունենալը հնարավորություն է այդ նույն կերպով նայելու մեր կյանքին, տեսնելու ավելին, երևույթներից այն կողմ, իրերից այն կողմ տեսնելու շատ ավելին, արարչության մեջ տեսնելու արարչին, բնության մեջ տեսնելու այդ գեղեցկությունը, աստվածային սեր, աստվածային օրհնությունը, մարդու մեջ տեսնելու ոչ թե արտաքինը, այլ աստվածային պատկերը։ Մաքուր սիրտը մեզ հնարավորություն է տալիս մեր հայացքը ընդլայնելու եւ ավելի խորաթափանց դառնալու։ Ուստի մաքուր սիրտ ունենալու նպատակը մի քանի հանգրվաններ ունի։ Առաջին հանգրվանը, ինչի մասին շատ ավելի երկար խոսեցի, դա մեղքերից ու ախտերից մաքրվելն է։ Հաջորդ հանգրվանը Աստծուն տեսնելն է, բայց սա էլ բավական չէ, որովհետև մաքուր սիրտ ունենալը ենթադրում է Աստծո հետ ապրել։ Մեր սիրտը, մեր հոգին մաքրել այնպես, որ այնտեղ բնակվի Աստված։ Մենք երջանկության մեջ սովորաբար կամ հաջող ուրախ մեր կյանքի հանգրվաններին
Սովորաբար տեսնում ենք Աստծուն, փառք ենք տալիս Աստծուն, որ Աստված մեզ այսպիսի հաջողություն կամ այսպիսի ուրախություն պարգևեց, բայց փորձությունների մեջ շատ ավելի դժվար ենք մենք կարողանում տեսնել Աստծուն մեր կյանքում։ Սա նշանակում է, որ մենք հենց որ փորձություններ են լինում, մենք տրտնջում ենք, դժգոհում ենք, թե Աստված մեզ լքել է։ Սա նշանակում է, որ մենք պատրաստ չենք Քրիստոսի հետ քայլելու խաչի ճանապարհով։ Խնդիրն այն է, որ պիտի կարողանանք մեր ամբողջ կյանքի ընթացքում ունենալ Աստծո ներկայությունը, իրական, ներգործուն ներկայությունը մեր կյանքում։ Այլապես քրիստոնեությունը մեզ համար ընդհանրապես վերածվում է ուսմունքի եւ ոչ թե կյանքի։ Հետևաբար կյանքը մեզ համար խնդիրների շտեմարան չէ։ Կյանքը խորհուրդ է, որը պետք է ապրել։ Կյանքը հնարավորություն է, որը պետք է բացահայտել, որտեվ այդ խորհրդի, այդ կյանքի մեջ, որը որ մենք բացահայտում ենք, մենք կգտնենք նաև Աստծուն, որովհետև Աստված միշտ մեզ հետ է, Աստված միշտ մեր կողքին է, որքան էլ որ դժվարությունների մեջ մենք դժվարանում ենք այս իրողությունը տեսնել, Աստծո ներկայությունը մեր կյանքում տեսնել, բայց երբ որ մենք բացահայտում ենք Աստծո ներկայությունը մեր կյանքում, այն ժամանակ մեր փորձություններն ու դժվարությունները լինում են հաղթահարելի եւ մեզ առաջնորդում են ապրելու ստեղծագործ կյանքով, որովհետեւ մարդու կյանքի նպատակը մի ամբողջ կյանք մարդը չի ապրում նրա համար, որ պարզապես դժվարություններ հաղթահարի, ու եթե մենք եթե կարծում ենք, որ կգա մի օր, որ մենք առհասարակ դժվարություններ կյանքում չենք ունենա, ելի սխալվում ենք, եւ որpիսի մենք կարողանանք ի վերջո այդ դժվարություններն ու փորձությունները թոթափել եւ դրանցից մի տեսակ ազատվել, ոչ թե վերացնել մեր կյանքում, մեր կյանքից, այլ ազատվել, մեր նպատակը բարիք ստեղծելն է, բարությամբ ապրելն է, առաքինությամբ ապրելն է, ազնիվ նպատակներ ու ցանկություն ունենալն է եւ դրանց համար պայքարելն է։ Շատ հաճախ մարդիկ այսպես հավատքի իրենց ճանապարհին հստակորեն արձանագրում են, թե մենք ուզում ենք տեսնել Աստծուն, բայց շատ կարևոր հարց է, ինչի համար ենք մենք ուզում տեսնել Աստծուն, շատ հետաքրքիր է, ուղղակի համոզվելու, որ Աստված գոյություն ունի, թե պարզապես տեսնելու Աստված մեզ լսում է կամ ոչ, կամ Աստված ինչպես է մեզ վերաբերում, եթե սա է մեր մոտեցումը, կամ սա է նպատակը, մղումը Աստծուն տեսնելու, ուրեմն մենք միանշանակ Աստծուն երբեք չենք տեսնի մեր կյանքում։ Աստծուն իրականում կարելի է տեսնել ամենուր, եթե մենք պատրաստ չենք Աստծուն տեսնելու երեխայի ժպիտի մեջ, մարդկային ազնիվ դրսևորումների մեջ, բնության գեղեցկության մեջ, երկնքի կապույտի մեջ, արարչության մեջ, եթե մենք Աստծուն ի վիճակի չենք այս իրողությունների մեջ տեսնելու, ուրեմն մեզ համար շատ կարևոր հարց է, ապա որտեղ պիտի Աստված բացահայտվի մեզ։ Աստված մեզ բացահայտվում է մեր կյանքում, այս աշխարհում, ամեն օր, ամեն վայրկյան։ Եվ եթե մենք ուզում ենք, պիտի կարողանանք տեսնել ավելին։ Եթե ուզում ենք Աստծուն տեսնել, պիտի մեր սիրտը մաքրենք, որպեսզի ավելին կարողանանք տեսնել։ Ծառից այն կողմ մենք բնության գեղեցկությունը տեսնենք։ Երկնքի կապույտից այն կողմ Աստծո անսահման սերը տեսնենք։ Երեխայի ժպիտի մեջ Քրիստոսի ժպիտը տեսնենք։ Սա է ամենակարևոր առաքելությունը մաքուր սիրտ ունենալու ճանապարհին, որովհետև փնտրել Աստծուն նույնն է, երբ որ թույլ տեսնող մարդը իր ակնոցներն է փնտրում։ Աստված մեր կյանքում մեզ տալիս է հնարավորություն ոչ միայն պարզապես լավը վատից տարբերելու, Աստված մեզ տալիս է հնարավորություն այդ լավը, բարին, ազնիվ իրողությունները մեր կյանքում իրական դարձնելու։ Աստված պատրաստ է մեզ հետ միասին պայքարելու, բայց դրա համար շատ կարևոր է մաքուր սիրտ ունենալ, որպեսզի Աստծո ներկայությունը տեսնենք մեր կյանքում եւ մեր ազնիվ պայքարով անընդհատ քայլ առ քայլ ավելի ու ավելի մոտենալ Աստծուն։ Այս Երանի մասին կարծեք թե այսքանը եւ եթե թույլ կտաք փորձենք այս ընթացքում անդրադառնալ հարցերին, եթե հետևորդները մեզ ուղարկել են։ Առաջին հարցը հետևյալն է. վրեժ լուծելը մեղք է համարվում։ Գիտեք, նայած թե
ինչի մասին է խոսքը եւ ինչ վրեժի մասին է խոսքը։ Եթե եղբայրը եղբորից վրեժ է լուծում, իհարկե մեղք է, իհարկե անթույլատրելի է։ Եվ առհասարակ վրեժը խորացնում է կոնֆլիկտը եւ վրեժը վերախորացնում է չարությունը, այսինքն եթե կա որևէ չար արարք գործված, վրեժ լուծելով մենք այդ չարիքը չենք վերացնում, այլ ընդհակառակը կրկնապատկում ենք։ Եթե խոսքը այսօրվա պատերազմի եւ մեր թշնամու մասին է, գիտեք, այստեղ ավելի շատ վրեժ չի, այստեղ արժանապատվության հարց է։ Ես չեմ կարծում, որ մենք Թուրքից վրեժ ենք լուծում։ Մենք պարզապես գիտեք, վրեժ լուծել ասելը շատ քիչ է։ Գուցե մեր պայքարի այսօրվա հայ զինվորը, երբ որ կանգնած է սահմանին եւ կռվում է եւ պաշտպանում է հայրենիքը, դա վրեժից շատ ավելի բարձր առաքինություն է։ Թեև հնարավոր է դրա մեջ վրեժ լինի եւ այս դեպքում բացարձակ մեղքի հարց չէ։ Այո, մենք պիտի միշտ մտածենք, մենք պիտի վրեժ լուծենք, բայց այդ վրեժը ազգային մեր ինքնության ամենակարևոր բաղկացուցիչներից մեկը լինելով, ոչ թե պիտի մեզ առաջնորդի կուրանալու եւ անպայման ինչ-որ մեկին ցավեցնելու, մեր վրեժի նպատակը դա չէ, մեր վրեժի նպատակը մեր արդար իրավունքները վերականգնելու եւ մեր հայրենիքի նկատմամբ, եւ մեր կորցրած հողերի նկատմամբ, եւ նաեւ մեր կորցրած զավակների նկատմամբ։ Ես չեմ կարծում այստեղ ասել, եթե Թուրքից մենք վրեժ ունենք լուծելու, վրեժը շատ քիչ է, եւ եթե Թուրքը պիտի վրեժով ազատվի, ես կարծում եմ դա ամենահեշտ տարբերակն է պատասխանատվությունից խուսափելու։ Վրեժից շատ ավելի մեծ, ավելի կարևոր առաքելություն ենք յուրաքանչյուրս։ Ուզում եմ հարցնել, թե պատարագի ժամանակ ինչու են ձեռքերը ետ տանում։ Անկեղծ ասած, ես չգիտեմ ինչու են տանում, որովհետև այս երևույթին ես ինքս ծանոթ չեմ եւ նման ավանդույթ կամ նման սովորույթ չկա։ Մի սպանիրը պատերազմի ժամանակ ինչպես ընկալեր։ Մի սպանիրը պատերազմի համար չէր ասված 10 պատվիրաների մեջ, առհասարակ դա պատգամ է, որը արձանագրվել է 10 պատվիրաների մեջ եւ Աստծո պատվիրաներից մեկն է։ Եվ դա առաջին հերթին եւ ամենակարևորը վերաբերում է ազգային կամ ընկերային հարաբերություններին, այսինքն բարեկամը, եղբորը նկատմամբ թշնամություն պիտի չունենա եւ չպիտի սպանի։ Բայց այստեղ գիտեք, այսօրվա պատերազմը կրկին եթե նկատի ունենք, մենք այստեղ մենք հայերս չենք սպանում, մենք պաշտպանվում ենք։ Մենք պաշտպանում ենք մեր հայրենիքը, մեր սրբությունները, մենք չենք սպանում։ Ի վերջո սա մենք պիտի հասկանանք։ Ինչպես հիմա սիրենք թշնամուն։ Այս հարցը իհարկե առաջին հերթին ունի այսպես կատակ պատասխան, շատ հաճախ իբրև պատասխան հնչում է այսպես, որ երբ որ Աստված ասեց սիրիր քո թշնամուն, այն ժամանակ Թուրքը չկար։ Բայց իհարկե սա չի այս հարցի պատասխանը, որովհետև ավետարանական այս պատգամը, թե սիրիր թշնամուդ, ինչի մասին խոսեց Քրիստոս, կրկին այսպես հայ եւ թուրք, այսպես թշնամության եւ հարաբերությունների մասին չէ։ Քրիստոս կոնկրետ այդ ավետարանական հատվածում եւ կոնտեքստի մեջ խոսում էր ընկերների, բարեկամների, դրացիների մասին, որ թշնամություն մի արեք։ Խոսքը եղբայրների հարաբերության մասին է, դրացիների հարաբերության մասին է։ Մենք այստեղ, գիտեք, տպավորությունը այնպես է, որ շատ հաճախ մենք փորձում ենք ինչ-որ կերպ շատերի ձևակերպմամբ, թե դուք կամայական եք մեկնում։ Այստեղ կամայական մեկնելու հարց չկա։ Ավետարանական կոնտեքստը շատ հստակ է, որ խոսքը ազգամիչյան հարաբերությունների կամ ընկերային հարաբերությունների մասին է։ Այնտեղ թշնամիներ մի փնտրեք։ Եվ այո, այսօր պատերազմական այս օրերին առավել կարևոր է, որ մենք մեր ազգի մեջ, մեր հասարակության մեջ թշնամիներ չունենանք եւ չփնտրենք եւ որևէ մեկին մեզ թշնամի չհամարենք, այսօր մենք խնդիր ունենք համախմբվելու, ուրեմն այս առումով մանավանդ այս օրերին մենք շատ կարևոր առաքելություն ունենք մեր եղբայրների մեջ, մեր հայրենակիցների մեջ թշնամիներ չունենալ, ընդհակառակը համախմբվել մեր ընդհանուր թշնամու դեմ։ Հետևաբար հիմա եթե նույն է տրամաբանությամբ նայենք, նույն ավետարանը ասում է, որ սատանան կամ չարը ձեր թշնամին է, հիմա ինչ պիտի սիրենք թշնամուն։
Այստեղ խնդիրը բովանդակության մեջ չէ, ոչ թե բառի ձևակերպման։ Բնականաբար սատանան էլ մեր թշնամին է, այսինքն կարելի է մտածել, որ Քրիստոս մեզ պատգամում է սատանային սիրենք կամ չարին սիրենք։ Նման բան գոյություն չունի։ Քրիստոս կոնկրետ այս հատվածում, այս կոնտեքստի մեջ խոսում է ընկերային հարաբերությունների մասին, որ այստեղ չունենաք թշնամիներ, ձեր ազգի զավակների մեջ չունենաք թշնամիներ, եւ եթե ունեք, սիրեք, այսինքն ներեք եւ հանդուրժողաբար վերաբերվեք մեկը մյուսին։ Կարծեք թե հարցերը էին Եվս մեկ հարց, անպտուղ թզենյուն ինչու Քրիստոս անիծեց, տեսնելով, քանի որ դեռ պտղի ժամանակը չէր։ Այո, տարակուսելի կարող է թվալ առաջին հայացքից, որ ծառը այդ պահին թզենին դեռ եղանակ այնպիսին էր, տարվային եղանակն էր, որ պտուղ պիտի չտար, բայց Քրիստոս մոտեցավ, տեսավ ծառի վրա պտուղ չկա, անիծեց, նզովեց ծառը եւ չորացավ։ Քրիստոս ոչ թե այստեղ մենք մի քիչ բառը սխալ ենք հասկանում, ոչ թե անիծեց, անիծել ասելով մենք շատ հաճախ հասկանում ենք այն վատ ցանկությունները, որ մարդիկ մեկը մյուսի նկատմամբ կարող են ունենալ։ Այսինքն Քրիստոս իրականում ընդհանրապես Քրիստոս ասեց հավիտյան այլևս պտուղ պիտի չտաս։ Սա անեծք չէր, սա նզովք չէր։ Ընդհանրապես Քրիստոս արձանագրեց փաստը, որտեղ Քրիստոս տեսավ, որ այդ ծառը հիվանդ է եւ պտուղ չի տալու։ Այսինքն Քրիստոս Աստվածային իր ամենատես զորությամբ տեսավ, որ այդ թզենին ունի հիվանդություն եւ միևնույն է, եթե սпасենք իր ժամանակին, երբ որ պիտի այդ ծառը պտղաբեր լիներ, պտուղ տար, Քրիստոս տեսավ, որ այդ հիվանդությունը ծառի պիտի խանգարեր, որ այդ ծառը պտղաբեր լիներ, ուրեմն իզուր ժամանակ էր վատնում։ Մյուս պարագան այն է, որ ավետարանը նաև մեզ սովորեցնում է, որ այս ծառը ընդամենը մեր օրինակն է, քրիստոնյաների օրինակն է։ Աստված, եթե այդ ծառի պարագային Աստված չսպասեց, մինչև գա պտղաբեր լինելու ժամանակը, առավել ևս մեզանից ամեն վայրկյան Աստված պտուղ է պահանջում, առաքինության, ազնվության եւ հավատքի գործեր է պահանջում։ Ուզում եմ հարցնել Հայաստանում Սուրբ Մանեի եկեղեցի մատուր կամ սրբավայր կա, անկեղծ ասած ես հիմա կդժվարանամ, որովհետև հիշողությունս հիմա ինձ կդավաճանի, գուցե եւ պիտի հետո փորձենք փնտրել, արդյոք կա Սուրբ Մանեի անունով սրբավայր թե ոչ, այս պահին անկեղծորեն ես չեմ հիշում այդպիսի անունով սրբավայր։ Եթե մենք չենք հիշում մեր դիմաց, մեր առջև գործված չարությունները, չարությամբ չենք լցվում, եթե մենք հիշում ենք մեր դեմ գործած չարությունները եւ չարությամբ չենք լցվում, կարող ենք ասել, որ ազատվել ենք ատելությունից։ Այո, կարող ենք ասել, որովհետեւ եթե որևէ մեկը վատ արարք է թույլ տալիս ձեր հանդեպ, չարություն է թույլ տալիս, ներել չի նշանակում, որ դուք կմոռանաք այդ գործած արարքը, երբեք չեք մոռանա եւ ձեր հիշողությունից ջնջել հնարավոր չի լինի, պարզապես այստեղ հաղթահարել այդ չարությունը դիմացինի նկատմամբ, ամենակարևոր պայմանն է այդ մարդու նկատմամբ չարություն չկուտակելը եւ այդ չարությամբ չլցվելը, սա առաջին եւ ամենակարևոր քայլն է դիմացինին ներելու։ Արդյոք կույր հավատքը լավ է թե վատ։ Իհարկե վատ է։ Կույր հավատքը երբեք չի կարող լավ լինել։ Հավատքը ենթադրում է առողջ բանականություն, առողջ դատողություն, ֆանատիզմը առհասարակ որևէ կապ չունի քրիստոնեության հետ եւ կուրորեն հավատալ ինչ-որ մի բանի առհասարակ բացասական երևույթ է։ Ընդհակառակը Քրիստոս բազմաթիվ անգամներ տվեց այդ օրինակը, որ իրեն պետք չեն ոգևորված հավատացյալներ, որ իրեն պետք չեն այսպես կուրորեն հետ, իրեն պետք են մարդիկ, ովքեր որ կգիտակցեն հստակորեն ինչի համար են քրիստոնյա, ինչի համար են հետևում Քրիստոսին եւ ինչի համար են այդ խաչը կրում։ Ոստի կույր հավատքը միանշանակ բացասական երևույթ է, երբեմն ես նույնիսկ կասեի անհավատությունից ավելի վտանգավոր է։ Նույնիսկ անհավատ մարդու հետ շատ ավելի հեշտ է այս առումով, քան թե կույր հավատք ունեցող մարդու հետ, որը ունի հստակ իրական գիտակցումը ներկայի
եւ իսկ հոգեվոր կյանքում, հավատքի կյանքում միանշանակ կարևոր է առողջ բանականությունը։ Հարցերը կարծեք թե այսքանն էին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ մեր եթերին հետևելու եւ նաեւ ձեր հարցերի համար եւ աղոթենք, որ Աստված պահապան լինի մեր բոլոր զինվորներին, որովհետև ինչի մասին էլ որ մենք խոսենք, ինչ էլ որ քննարկենք, միևնույն է մեր քննարկումների կենտրոնում այսօր հայ զինվորն է, սահմանին կանգնած զինվորականներն են, տա Աստված, որ բոլոր մեր զինվորներին առողջ լինեն, Աստծո պահպանությամբ, Աստծո օգնությամբ, Աստծո բազկի ուժով հաղթանակած վերադառնան առողջ իրենց ընտանիքներին։ Աստված պահապան ձեզ, Աստված պահապան մեր զինվորներին։